Նախագծի գլխավոր հովանավոր VIVARO-CUP.am Խաղ բոլորի համար Հովանավորներ VIVARO-POKER.am Պոկերի իրական հասցեն Կովկաս համալիր Համով ու հարազատ Գարեջուր Արարատ Միշտ բարձունքին Կովկասում միշտ գնահատվել է ընտանեկան ջերմությունը և հարգանքը ծնողների նկատմամբ։ Այստեղ միշտ հպարտանում են ամբողջ աշխարհում հայտի հյուրընկալությամբ, սարի պես ընկերներով և միայն Կովկասին հատուկ հարսանեկան հանդիսություններով։ Կովկաս համալիր, համով ու հարազատ։ Մարդության դառնություն։ Մեր տառապալից ուղին անցնում էր մի երկրով, որը կոչվում էր Հայաստան։ Այնտեղ գալուց և ջրից պատրաստում էին մի ընտելիք, որի մասին չէինք լսել։ Մեր կրած դառնությունները մեղմվեցին, երբ փորձեցինք այդ թունդ ու հագեցնող խմիչքը։ Գարեջուր Արարատ, միշտ բարձունքին։ Սպորտային արդեն հեռուստանախակիցն է կենտրոնը եթերում, բարև ձեզ մարզասեր բարեկամներ։ VIVARO-CUP պետրական ընկերության VIVARO-CUP մրցանակի խաղարկության մասնակիցները շարունակում են պայքարել։ Այժմ խաղացեղանի մոտ եմ հրավիրում մասնակիցներին. Խաչիկ Մելիքյան, Հայաստանի նարդու ֆեդերացիայի նախագահ, միջազգային կարգի սպորտի վարպետ, Հայաստանի բազմակի չեմպիոն Խաղաղ Էջմիածին, նրա մրցակիցն է Հայաստանի թիմային առաջնության հաղթող ու գավաթակիր Գրիգոր Խաչատրյանը, Խաղաղ Արտաշատ։ Խաղը սկսված է։ Բարի երեկո, հարգելի հեռուստադիտողներ, նարդու սիրահարներ, շարունակվում է VIVARO-ի ընկերության կողմից սահմանված գավաթի խաղարկությունը կենտրոնի հեռուստաեթերում։ Այսօր ենթախմբում միմյանց հետ հանդիպում են Գրիգոր Խաչատրյանը և Խաչիկ Մելիքյանը։ Ինչպես գիտեք, ենթախմբում մինչ այդ կայացել է 3 հանդիպում, առաջին հանդիպման ժամանակ Ստեփանյանը հաղթել է Խաչիկ Մելիքյանին 9-4 հաշվով, երկրորդ հանդիպման ժամանակ Քամալյանը Լևոնը Խաչատրյան Գրիգորին 9-6 հաշվով և առաջի ենթախմբի 3-րդ խաղում Քամալյանը 2-րդ հաղթանակն է տոնել, 2-9 հաշվով հաղթանակ տանելով Արմեն Ստեփանյանի նկատմամբ։ Մենք այսօր հաղորդումը վարում ենք Նարդու ֆեդերացիայի հիմնադիր անդամներից մեկի, Հայաստանի 2008 թվականի չեմպիոն Մկրտիչ Հովանեսյանի հետ։ Եվ ինձ ես կօգնեմ մեր Հայաստանի լավագույն նարդիստներից մեկի, Արթուր Մուրադյանի հետ, որը կվարենք միասին այս խաղը։ Միանգամից անցնենք խաղի վարմանը, արդեն սկսվել է առաջին խաղաշարի առաջին խաղափուլը, ինչպես տեսնում եք,
կարմիր խաղակարերով հանդես է գալիս աշխարհի թիմային առաջնության չեմպիոն Խաչիկ Մելիքյանը։ Առաջին հետումներից հետո նա սեփական գիշատաշտում ամուր պատներ է ստեղծել համեմատաբար Գրիգորի երկու խաղակարերը պահելու երկրորդ տանը, բայց Գրիգորը փորձում է ճեղքում կատարել և ճեղքում է 5-րդ խաղադաշտը։ 4-3 նետումից հետո Խաչիկը մտածում է, թե ինչպես կարելի է շարունակել ռմբակոծությանը, արդեն մարտավարություն է ընտրում և մարտավարությանով 6-3 էր մոնպորը Մուրադյան։ 6-3 էր, այո, այո։ Եվ երկու միանգամից հարվածեց Գրիգորը կարողացավ մեկ խաղակարը ներս մտցնել, երկրորդ խաղակարը նույնպես ներս է մտցնում, բայց ինչպես տեսնում ենք, նորից բաց խաղակար է առաջանում։ Եվ օգտվելը վարիցից Մելիքյանը կրկնապատկում է։ Այո, կրկնապատկման խորանարդիկը առաջարկել է Գրիգորին, տեսնեն Գրիգորի ինչ որոշում կկայացնի։ Գրիգորը հանձնում է և խաղի հաշիվը բացված է այսօրվա։ Խաղի 1-0 առջևում է Խաչիկ Մելիքյանը։ Խաղադրույքի կրկնապատկումից հրաժարվել, փասանել, հրաժարվել ընդունել մրցակցի կողմից առաջարկված կրկնապատկումը և հանձնել խաղը։ Այդ դեպքում պարտության արժեքը կորոշվի միավորների այն թվով, որը նշված կլինի դավիի վրա, մինչև կրկնապատկման առաջարկը։ Ես կուզում եմ, պարոն Հովանեսյան, մի քանի խոսքով ներկայացնել Խաչիկ Մելիքյանի հաջողությունները, մարզական հաջողությունները, այնուհետև ես կանրադառնամ Գրիգորի ունեցած հաջողությունը։ Խաչիկ Մելիքյանը որպես մարզիկ Հայաստանի կրկնակի չեմպիոն է, մասնակցել է միջազգային շատ խոշոր մրցումներին, նա թիմային առաջնության հաղթող է, միաժամանակ նա մոտավորապես աշխարհի բոլոր միջազգային մրցումներին մոտավորապես եմ ասում, որտեղ ոչ հնարավոր չէ բոլորին մասնակցել, մասնակցում և հաջողությամբ վերադառնում է Հայաստան։ Խաչիկ Մելիքյանը մեր Հայաստանի նարդու, ինչպես նշեց պարոն Մուրադյանը, Հայաստանի նարդու ֆեդերացիայի նախագահն է, նա մեծ ամագուն ունի սպորտի մեջ, որտեղ վերջին տարին 2009-ից հետո Խաչիկ Մուրադյանը լինելով ֆեդերացիայի նախագահ աշխատում է որքան հնարավոր է, մասնակցել նաև այս փորձը, որ մենք այսօր վարում ենք փոքրի Վիվարոյի կազմակերպած մրցաշարում, նա առաջարկել էին և նա համաձայնվել էր, և հիմա այսօր ինձ թվում է այս փոքրի մրցաշարը կլինի նարդու փոքրի դալիճի մրցաշարը կլինի մշտական պարբերապար կանցկացվի և մեր հասարակությանը տրամատասնենք այս միջազգային նարդու կարուններին։ Հովանեսյանը ներկայացնում է Խաչիկին, հարգելի մարզասերներ, տեսնում եք արդեն երկրորդ խաղաշարի երկրորդ խաղափուլն է սկսված, Խաչիկը ակտիվ գործողություններ է փորձում ծավալել, բայց Գրիգորը փոխադարձ հարվածով ինձ թվում է այս պահի դրությամբ սպիտակները ունեն մի փոքր առավելություն, բայց վաղ է կրկնապատկման խորանարդ է առաջարկելը։ Որովհետև կոնտր խաղեր առաջում, Խաչիկ Մելիքյանը աշխատում է, որպեսի այդ դիրքը լավացնի, տեսեք, հիմա մտածում է… Երևի 5-րդ կետում խառից պետք է նետի, որպեսի կարող, բայց Խաչիկը հարվածում է, ակտիվ խաղել է, այո, ակտիվ է ուզում մասնակցել անել խաղերը, փոխադարձ հարվածներում ուզում է, որ տեսեք, մերի վատ նետում էր, Գրիգորը 3-2 նետում է կատարել, ստեղ բավականին պետք է մարտավարություն ընտրել, Գրիգորը փորձում է նույնպես ակտիվ խաղի շնորհիվ։ Ինձ թվում էր, այդ մի քիչ… Բավականին այս պահի դրությամբ Գրիգորը առավելություն ունի, բայց դեռ չի առաջարկում, տեսնենք ինչպեսին է դուք կատարել։
Մերսիք, Միլիքյանը, Միլիքյանը, Ստեղբարականի լավ առավելությունը սպիտակների կողմից։ Ինձ թվում է, պարոն Մուրադյան, Միլիքյանը չի շարնում, շարունակի չու։ Ինձ էլ էր թվում, որտև մարս ստանալու վտանգ կա ստեղ, բայց հույս ունենալով, որ կարող է ամրապնդվել 4-րդ կամ 5-րդ դաշտում, այդ ժամանակ արդեն խաղի պատկերը կարող է կտրուկ փոխվել։ Առաջիկա մի քանի նետումներից հետո արդեն մեծ պարզ կլինի, թե խաղը ինչ ուղղությամբ է գնալու, բավականին լավ նետում էր։ Լավ նետում էր եւ այս դեպքում արդեն երկրորդ խաղապետի հարվածի Խաչիկը նույնպես շարունակում է իր ակտիվ խաղաոճով խաղը, հարվածում է, Գրիգորը կարողանում է համապատասխանորեն յետ հարված հասցնել։ Այ անհաջող նետումից հետո սպիտակների առավելությունը մի քիչ ավելացավ, ուղղակի սպիտակներին ինչ որտեղ այստեղ լավ է, քանի որ սեփական դաշտում ոչ մի քար չի կարողանում հարվածել։ Գրիգորը արդեն սկսում է պաշտպանվել, արդեն Մելիքյանը նորից շարունակում իր ակտիվ ոճը, բայց արդեն բավականին առավելությունը 4-րդ դաշտում ապահովել է։ Խարիչ ունի, խարիչի հիմա ուրեմն կարող է խաղալ։ Տեսնենք հետագան ինչ ես գտա։ Նորից եւս մեկ խարիչ։ Այսօր արդեն կարմիրները պետք է փորձեն ինչ որ ձևով ուժեղացնել սեփական դաշտը առանց ձեռք տալու իր խարիչներին։ Թվում է Գրիգորը մի անգամից փորձեց ակտիվ գործողություններ ծավալել, բայց կարող է շատ թանկ նստել դրա վրա, որովհետև երկու քարերը, եթե մի անգամից չմտցնի ներս, այդ կարող է խարիսխային պատներ ստեղծել հետևի մասում։ Արդեն տեսնում եք, երեք բնիկանոց պատներ է ստեղծել Խաչիկը։ Կարխատիններից ավելացնել։ Գերազանց նետում էր, կարող է այդ պատները դարձնել 4 բնիկանոց։ Այո, այո։ Մրցակցի խաղադաշտում եղած 4-րդն, բայց Խաչիկը նույն ձևի շարունակում է ակտիվ գործողություններ ծավալել։ Պարոն Մուրադյան, ես ծվում եմ մի քիչ, ես համաձայն չեմ։ Համաձայն ճաշակի հարց է ստեղ, ուղղակի որոշումները կայացնում են խաղացողները, զգացողությունները մտավելին։ Քանի որ առայժմ միջնախաղն է տվյալ պարտիայի ընթանում, ես կուզենայի մի փոքր մենք ուշացրեցինք ներկայացնել Գրիգոր Խաչատրյանին։ Գրիգոր Խաչատրյանը վերջի 10 տարիներին է անդամագրվել Հայաստանի նարդու ընտանիքին եւ բավականին մեծ հաջողությունների է հասել։ Գրիգորին հաջողվել է նվաճել 2010 թվականին Հայաստանի Հանրապետության գավաթը եւ իջ, կարելի այսպես ասել, նույնպես իր համագյուղացիների հետ նույնպես 2006-11 թվականներին թիմային առաջնությունում հաղթող է ճանաչվել։ Գրիգորը ներկայացնում է Արարատի մարզի Արտաշատի շրջանի գյուղ Կանաչուտը, ավելի մանրամասնորեն ասեմ, բավականին վերջի տարիներին ճիշտ է միջազգային մրցաշարերի քիչ փորձ ունի, կարելի ասել չի մասնակցել միջազգային մրցաշարերին, բայց իր աշխատասիրության, հասկացողության, նույնիսկ կարելի ասել բնութագրիչ մարդկային հատկությունների համեստության շնորհիվ կարողացել է ոչ միայն մարզական հաջողությունների հասնել, այլ նաև փոխադարձ իրենց շրջանում ավելի զարգացնել նարդին, մի քանի նարդիստներ Գրիգորի շնորհիվ համալրել են մեր նարդու ազգային ֆեդերացիա։ Գրիգորը շատ մարդամոտ, ընկերասեր տղա է, նրան պետք է միշտ մեծարել, որովհետև նա լինելով գյուղում ապրող մարդ, կարողանում է մեր Հայաստանում կազմակերպած բոլոր միջոցառումներին մասնակցել, նույնիսկ իրենց գյուղի և մարզի խաղացողներին։ Ասենք բուն մաչի Խաչիկը գեղեցիկ երկու նեկտումների շնորհիվ մի անգամից բավականին լավ հաջող դիր ստացավ, այս պահին արդեն խաղը վերադարձավ վերջնախաղային այնպիսի փուլ, որտեղ միայն մրցավազքն է գերիշխելու, այսպես ասած, բակային լեզվով ասած, ում զառը լավ կլինի, հաջող կլինի, նայել կարող է հաղթող ճանաչվել, բայց ինչպես տեսնում ենք, հերվում Խաչիկը դեր պրոբլեմներ ունի վերջի երկու քարը սեփական դաշտ մտցնելու, նա դե պետք է աշխատի անպայման, որպեսզի տվյալ բարակային բաց, նորից հաջող նետում Գրիգորի կողմից, Գրիգորի նետումը հնարավորություն չտվեց Խաչիկին շրջելու դավին, եւ արդեն խաղը թևակողում է եզրափակիչ փուլ։ Նորից ու դերասած զարվում է աճող
կտա նաև երևի քաղցրեշտ։ Այս պահի դրությամբ ուղակի Գրիգորը զարի առավելությունը ունի, նետման առավելությունը ավելի բնութագրիչ, եթե ճիշտ արտահայտենք, նետման առավելությունը Գրիգորի ձեռքում է, բայց քաչիկը բավականին լավ նետում է կատարում։ Գրիգորը քարերը կենտանում են հանելուց։ Նա Ինգիր Վարդապետյան։ Նախաճյուղի երկրորդ բնիկը ազատ է։ Երկրորդ բնիկը թուլություն է, այս պահի դրությամբ երկրորդ բնիկի ազատությունը թուլություն է, նույնպես կենտացավ կարմիր խաղաքարերով հանդես եկող Մելիքյանի քարերը, փոքր նետումներ է կատարում, դժվար է այս պահին, Գրիգորը կենտացավ նույնպես, 7-7-ի դիմաց նետման իրավունքը խաչիկինն է և անհաջող է։ Անհաջող, քարեր դասավորությունը իհարկե սեփական դաշտում քարեր դասավորությունը անհաջող է, բայց ուղղակի մի հատ հաջող նետման շնորհիվ արդեն կարող էր նույնիսկ դավին փոխել նպատակներից։ Այս պահի դրությամբ նորից անհաջող նետում կատարեց խաչիկը և համարյա, եթե ասենք հարաբերական տնտեսության տոկոսային լեզվով խոսենք, խաչիկի հնարավորությունները 10-12% է, որովհետև միքսիմում 6-6, 5-5, 4-4 պետք է գցի 3, և հիմա ասենք այս նետումից հետո 3-9%, 3 զարը գոչ, բոլորը հանում է, 3 զարը չի հաջողվում, և Գրիգորին հաջողվում է 2 միավոր վաստակել, հաշիվը դառնում է 2-1, օգուտ Գրիգոր Խաչատրյանին։ Ես մի փոքր կուզենայի, մինչև մեր խաղացողները հաջորդ պարտիային են նախապատրաստում անցկացնելու, ձեզ հարգելի մարզասերներ տեղյակ պահել, որ նարդու միջազգային մրցաշարեր անց են կացվում երկրի աշխարհի բազմաթիվ երկրներում։ Այսօրվա դրությամբ, եթե մենք նայենք տարեկան օրացության պլանում, տարեկան օրացության խաղացանկում կա մոտ 300-ից ավելի մրցաշարեր, փոքր մեծ չափի։ Ես ուղղակի համեմատություններ եմ ուզում տանել փոքր երկրներից Դանիայի հետ, որը համարյա մեր տարածքի մի փոքր մեծից բնակությամբ ավելի երկիր է, և ասել, որ Դանիայի բաց առաջնությունը անցեկացում 4 դիվիզիոնով, դուք պատկերացնում եք կանայք տղամարդիկ, այդ 4 դիվիզիոնով միանգամից մասնակցում են Դանիայի բաց առաջնությունում մոտ 400-500 մարդ։ Ну, խոսքս ինչի էի ուզում տանել, որտեվ Դանիայի պես պետությունում իհարկե իրանց մոտ նարդին սեղանի խաղերից առաջնակարգ դեր ունի, հովանավորվում է պետության կողմից, բավականին գումարներ է ստանում պետության կողմից, ուզենայի մեր հովանավորներին, մեր գործարարներին, արդու սիրահարներին, ինչու չէ, որպեսզի եթե դուք այս քանի օրը, որ հետևում եք և անցած մրցաշրջանը նայում եք, տեսնում եք, որ բակային նարդից բավականին տարբերություններ ունի սպորտային նարդին, թե մտածելու առումով, թե հաշվարկների, թե իհարկե զարի գործոնը ցանկացած պարագայում կա։ Բայց պարոն Մուրադյան, շարունակելու ձեր միտքը, ես բացատրեմ մեր հասարակությանը, որ սպորտային նարդին թվում է, թե շատ մոտ է մեր բակային կարշնարդում, բայց պետք տեսեք, փոխտակվում ես դավին, փոխտակվում ես թեյերով առաջարկված քայլերը, որովհետև ինչպես մենք գիտենք, շախմատը ունի և սկզբնախաղ, և միջնախաղ, և միջնախաղ, նույն բանը, և սպորտային նարդում է, եթե այստեղ մենք ճիշտ զարգացում ենք ասում դիրքերի համար, ապա արդեն երևում է խաղի խաղացողի մակարդակը։ Վերադառնանք մեր խաղատախտակին կատարվող իրադարձություններին, բավականին ճիշտ դրությունում առաջարկում է, և բնական էր, որ Մելիքյանը պետք է մերժեր։ Հանա իրեն փորձը դինելու պետք է մերժեր։ Այո, Մելիքյանը բավականին փորձառու խաղացող է, միջազգային մրցաշարերի բազմաթիվ մրցանակակիր, տեսնենք, ստեղ արդեն հաշվի տարբերությունը դառնում է 2-1-3, հիշեցնում եմ, որ խաղաշարը, այսպես ասած բակային լեզվով Թայլան, բաղկացած է 9-ից, 9 միավորից է բաղկացած։ Դասական սկզբնախաղ են խաղարկում, այսպես ասած բոլորն էլ այդ դեպքերում մի քայլերը կանեն, Գրիգորը գեղեցիկ ակտիվ գործողությունների անցավ, 2, տեսնենք այս նետումը ինչ ցույց կտա, հաջող նետում կարծիքով
որտեղ ոչ մի խաղակար չկարողացավ խփել խաչիկը։ Գրիգորը տեսնենք, դե բնական է, որ 4-րդ տան, 4-րդ բնիկի բաց խաղակարը փակելու է, բայց տեսնենք 6-րդ դաշտի, թե 6-րդ դաշտի, այո, փակում է 6-րդ դաշտի եւ մոտեցնում է անհաջող նետում էր, արդեն Գրիգորը անցնում է, այսպես ասած, բլից ռմբակոծության դիրքերին, շատ լավ նետում էր, և խաչիկը մի անգամից կարող է արդեն ուժերի հարաբերակցությունը մի քանի զառ հետո փոխվել, տեսնենք բավականին ակտիվ խաղ է ընթանում։ Խաչիկը մտածում էր, որ երկու բաց Քաչիկը բավականին ճիշտ է անում, հաշվում է, եթե մնալով առաջարկում է, Գրիգորը ճիշտն ասած առանց հապաղելու վերցրեց, մի պահ… Պետք է մի առաջ մտածելու ավելի ճիշտ։ Նե մտածել է, կարող է արագ է մտածում, հապաղել բառը օգտագործել, բայց Գրիգորը նույնպես նեղ քարհարվածեց, տեսնենք Քաչիկը 24-րդ դաշտի կար վերադարձում և խարիսկ է ստեղծում 5-րդ դաշտում, կարևոր դաշտում շատ։ Գրիգորը 22-րդ և 23-րդ դաշտը ապրել, և Խաչիկը 4 բնիկանոց գեղեցիկ պատնեշ է ստեղծել, արդեն դժվարացրեց սպիտակների մանրամասն 5-րդ դիրքը շարունակում է, բայց այս դիրքը կարող է վերածվել շատ ծանր հետևանքներ ունենալ սպիտակների համար, մանրամասն Դավինդին մոտը, բայց նարդին նրանով է գեղեցիկ, որ պատահականություններով լի խաղը և ասենք զարի մի հաջող նետումով կարող է փոխվել հարաբերակցությունը։ Ամենադիպս ծանրությունը, այս պահի դրությունը տեսնենք, ստեղ գիտեք ինչա, հակադարձ խաղ է գնում, այսպես ասած, հակադարձ խաղը այն խաղն է, որ ասենք մի խաղացողը իր բազմաթիվ քարերով մրցակցի սեփական դաշտում խարիսներ է գցում և ստեղծելով սեփական ուժեղ դաշտ, ասում է, երբ որ բաց կլինի և հարվածի, բայց դա նույնպես հատուկ մարտավարություն է պահանջում, խաղալու տեսնենք ով ոնց կօգտագործի իր հնարավորությունները, այս պահին Խաչիկը կարող է նույնիսկ չհարվածել, որովհետև ավելորդ քարը տանել է, բայց Խաչիկը երևի ճիշտ է ինչ-որտեղ, որտեղ ստեղի քահանակներն էլ փոքր, կարող է այս քարերը այնուհետև որ պտտվեն խաղին չմասնակցեն սեփական դաշտի խաղին, նրանք պետքին քարը չափերը արդեն դժվար է ասել, այլ մի տեսնենք, առավելությունը մեծ է, բայց Գրիգորն է սեփական դաշտը արդեն թուլացնում, Գրիգորը պետք է հասցնի սեփական դաշտը պահպանել, ճիշտ է անում, որպեսզի այստեղ Խաչիկը գերազանց գեղեցիկ նետումով, ամենադիպս Գրիգորի երկրորդ բնիկները պահպանվում են, որը վտանգավոր է, հետաքրքիր դիրք է ստեղծվել, որ այս պահին ոնց որ խաղը քարի մեջ չմտցնել, այսպես ժողովրդական լեզվով ասած գալակցել է Գրիգորին ձեռնտու, բայց Գրիգորը այս պահին տեսեք Մելիքյան նույնիսկ ցույց չի տալիս, որպեսզի դուրս գա խաղը, ստիպված տները բացվում է, ճիշտ է, ստացվեց այն դիրքը մոտավորապես ինչ կանխատեսում ենք, սպիտակները սեփական դաշտը քայքայեցին, իսկ կարմիր խաղաքարերով հանդես եկող Մելիքյանը արդեն մուտք է գործում սեփական դաշտը, ախը արդեն բավականին անվտանգ է դառնում Մելիքյանի դիրքը, որովհետև նույնիսկ այս դիրքում քար խփնվելու դեպքում նա հանգիստ կարող է քարը ներս մտցնել և պտտվելով գալ, իհարկե Մելիքյանը ձգտելու է անպայման այս խաղափուլում մարս հաղթանակի, և եթե իրական պահերն էլ նայում ենք, դրան մոտ է, եթե երևի փոխի խաղը, երևի փոխեց, ամենադեպս վտանգը շատ 6-3 արդեն բացվեց, տեսեք առաջի բացը տվեց, իհարկե այդքան վտանգավոր չի հարվածի ստանալու դեպքում, իհարկե Գրիգորը մեծ զառ նետեց և այդ մեծ զառի շնորհիվ ինքը հնարավորություն կարող է ստանալ մարսից փախնել, տեսնենք, բայց Խաչիկը պատասխան նետումով ավելացրեց իր անացքաների քանակը, Գրիգորը նույնպես չի հաջողում քար խփել, և Խաչիկը բաց քարը կարողանում է անել, Գրիգորը տեղափոխվում է, այդ քարը պետք է տեղափոխի, միավորի կորուստ չունի, և տեսնենք, նետումներից պարզ կլինի, մարս կլինի, թե ոչ, մուկ խաղաքարերով հանդես եկող Մելիքյանը մարսով կհաղթանակի, թե օյնով, 3-3, այգին մոտեցավ, դենտեղ խաղաքարեր կա վրեն տրված, մարս,
վերհարուստադի տողներին եւ արդեն փրկվեց։ Փրկվեց մարտից։ Այո։ Հաշիվը հավասարվեց։ Հաշիվը հավասարվեց 3-3։ Նախագծի գլխավոր հովանավոր VIVARO-CUP.am Խաղ բոլորի համար։ Հովանավորներ VIVARO-POKER.am Պոկերի իրական հասցեն։ Կովկաս համալիր, համով ու հարազատ։ Գարեջուր Արարատ, միշտ բարձունքին։ Կովկասում միշտ գնահատվել է ընտանեկան ջերմությունը և հարգանքը ծնողների նկատմամբ։ Այստեղ միշտ հպարտանում են ամբողջ աշխարհում հայտնի հյուրընկալությամբ, սարի պես ընկերներով և միայն Կովկասին հատուկ հարսանեկան հանդիսություններով։ Կովկաս համալիր, համով ու հարազատ։ Պարտության դառնություն։ Մեր տարապալիցուղին անցնում է մի երկրով, որը կոչվում էր Հայաստան։ Այնտեղ գալուց և ջրից պատրաստում էին մի ընտելիք, որի մասին չէինք լսել։ Մեր կրած դառնությունները մեղմվեցին, երբ փորձեցինք այդ թունդ ու հակեցնող խմիչքը։ Գարեջուր Արարատ, միշտ բարձունքին։ Ես անգերոջ տարիտերներ նույնպես այս պայդրության մի փոքր կուզենայի անցնեի, քանի որ մենք ասենք ներկայացնում ենք թվաբանական հաշվարկներ, հարաբերական տեսության որոշումներ, որով հիմնավորում են ասենք։ Ես ձեզ ուզում եմ տեղակ պահել, բացի որ մինչ այդ ասեցինք համաշխարհային օրացության խաղացանկից, որ այս պայդրությամբ աշխարհում մի քանի տասնյակից ավել լեզուներով լույս է տեսել հազարավոր տպագիր, գրքեր, գրականություն, որտեղ նարդու մասին և խաղային և մյուս բազմաթիվ օգտակար խորհուրդներ։ Ասեմ մեկ միավոր էլ շահեց, մենք մեկ միավոր էլ արագ-արագ շահեց, մեկ միավորը, հաշիվը պետք է փոխեն մեր խաղայով, 4-3 առջևում է։ Եվ կուզենայի ձեզ ասել, որ մեր հանրապետությունում վերջին անկախացումից 20 տարիների ընթացքում նույնպես 3 տպագիր մամուլ լույս է տեսել։ Առաջի փոքրիկ գրքույկը տպագրել է Հրանտ Բադալյանը, որտեղ հիմնականում խոսում էր հարաբերականության տեսության, զառերի հաճախականության, եստարաբերակության տեսության ինչպես կարող է։ Երկրորդ գրքույկը առանձին լույս է տեսել այսօր ինձ հետ հաղորդումը վարող Մկրտիչ Հովանիսյանը, որտեղ հիմնականում ծանոթացրել են խաղային օրենքների, միջազգային ասպարեզ և խաղի բաները, և երրորդ ձեռնարկը, որը բավականին օգտակար ձեռնարկ էր, Բագրատ Աբրահամյանի և Մկրտիչ Հովանիսյանի խմբագրությամբ լույս տեսած այդ ձեռնարկը բավականին մեծ օգուտ է տվել մեր հանրապետության նարդու սիրահարների և ձեզ բավականին հետաքրքիր մի բան եմ ուզում ասել, այդ գրքույկը, որ հրատարակվել է 2001 թվականին, մի 500-600 օրինակով է հրատարակվել և մի անգամից ամբողջությամբ սպառվեց, դրանից հետո հնարավորությունների արդեն քիչ ունենք տպագրելու գրքեր, բայց ինձ թվում է, որ նորից հանձնվում է։ Խաղադրույքի կրկնապատկումից հրաժարվել, փասանել, հրաժարվել ընդունել մրցակցի կողմից առաջարկված կրկնապատկումը և հանձնել խաղը։ Այդ դեպքում պարտության արժեքը կորոշվի միավորների այն թվով, որը նշված կլինի դավիի վրա
մինչև կրկնապատկման առաջարկը։ Ինձ թվում է, որ Վիվարոյի ընկերության գավաթի և կենտրոն հեռուստան ընկերության այդ գեղեցիկ նախաձեռնության շնորհիվ նույնպես առաջ կգան մարդիկ, որոնք հնարավորություն ավելի գիտականորեն։ Առաջին հայացքից, պարոն Մուրադյան, առաջին հայացքից թվում է, թե ինչ է, որ մեր բակային նորդնման խաղ է, բայց եթե խորանում ենք այս սպորտային նորդում մեջ, մենք տեսնում ենք, որ շատ նրբություններ կան, պետք է բոլոր հաշվարկներ արվի, մտածվի, բոլոր դիրքերը ճիշտ հաշվարկվեն, այս դայված… Մենք մի փոքր շեղվել ենք էքսկուրս կատարելով դեպի տեսանք, արդեն Մելիքյանը կարողացավ ոչ միայն կրճատել կտրու խաղի տարբերություն, այլ 1-3 հաշվի դեպքում արդեն Մելիքյանը առջևում է 5-3 և արդեն ստացվեց, այսպես ասած, մի փոքր այդ բնութագրումը նորից ոչ վիրավորական հնչելով հայկական վրացական նարդի, ով մեծ կգցի, նայել կհաղթի։ Հիմա հետևում ենք ոչ թե խաղային պրոցեսի, այլ նետման պրոցեսի, տեսնենք անցած հաղորդումների ժամանակ Վարդապետյանը միշտ մատնանշում էր, որ Մելիքյանը ներկայացնում է Էջմիածինը և բախտի գործոնը մի փոքր ավելի ուժեղ է, բայց ինչպես տեսնում ենք վերջի խաղերում, ինչպես ասեց Խաչիկը, երես է թեքել իրանից, տեսնենք ինչ կանի։ Գեղեցիկ նետում է։ Այստեղ մինչև երևի… Նորից ինը զարի, այսպես ասաց, միջին արագությունը ունց ամբողջ 17, այսինքն բոլոր զարերի գումարը, որ բաժանում ենք 36 զարակապակցունների, ստացվում է, այսինքն 8 միավոր է, եթե միջինը միավոր է, տեսնում ենք, ասենք Խաչիկը միջին միավոր է կցեց հետագայի մրցավազքի մասին մենք դեր կանրադառնանք, որտեղ ասենք դիրքեր կանեն մեզ մոտ և արդեն միայն մնում է մրցավազքն է կարևոր տեսք ստանում, անպայման պետք է խաղաքարերի նշագումարը հաշվել։ Նշագումարը հաշվելուց հետո, բացի որ հաշվել, պետք է իմանալ մարդիկ ինչպես պետք է օգտագործեն։ Աշխարհում ընդունված կարգը երկու տեսաբաններ կան, աշխարհի կրկնակի չեմպիոն Բիլ Լոբերտին և Դենի Կլիմանը, որոնք հատուկ բանաձևերի շնորհիվ դավի առաջարկելու պահը այս պահին մրցավազքում առաջարկում են, թե ինչ պատուհան կարող է լինել, ով կարող է առաջարցնել, ով վերցնել։ Ստեղ ասենք այդ դիրքերից մեկն էր, որտեղ պարզ արդեն անզեն աչքով երևում էր, որ պետք է անցնել։ Ասիջել բախտի գործոնից խոսացին։ Խաչիկը նորից չկարողացավ։ Երևում է այդ էլ պետք է չասել, մինչև տեսնենք ինչ է ստացվում։ 6-3, 2… Ինչպես տեսնում եք լարված մրցապարտը, ակտիվ գործողություններ է կատարում Գրիգորը։ Խաչիկը 24-րդ դաշտի երկու վազորդները միանգամից բաժանեց, Գրիգորը հարվածեց և արդեն Գրիգորը երկրորդ կարգն է հարվածել և ևս մեկ տուն է ստեղծել սեփական դաշտում, Խաչիկին հաջողում է քարերը ներս մրցնել, բայց առանց հարվածելու։ Գրիգորը ինձ թվում է 5-րդ բաց խաղադաշտում գտնվող քարով կհարվածի երկու խաղաքարերին։ Հարվածի թե կտածկի երևի, հա։ Չէ, երկուսին կհարվածի և երրորդը տեսնենք ճիշտ է, ինչացնում է ներքև, որպսի 5-րդ բնիկի վրա ուժեղացնի, Խաչիկը անհաջող նետում է կատարում, բավականին ծանր իրավիճակ է այս պահին ստեղծվել և Գրիգորը փորձում է պետք է հանձնել, քիչ թե շատ դիրքային առավելություն օգտագործել Երևան։ Դավին տիրել, տիրապետել։ Խաղացողն ստանում է դավին տիրելու իրավունք միայն այն բանից հետո, երբ մրցակիցն իրեն խաղադրույքը կրկնապատկելու առաջարկություն է անում, մինչև այն պահը, երբ ինքն իր կողմից կկրկնապատկի խաղադրույքը։ Դավին տիրող խաղացողն ունի բացառիկ իրավունք իր հայեցողությամբ կատարել խաղադրույքի նոր կրկնապատկման առաջարկ։ Որտեղ ստեղ անհաջող նետելու դեպքում կարող է մարս ստանալ, Խաչիկը շտապեց մի կողմից, չնայած հույս ունի, որ հաջող նետումներով ինքը կվերականգնի։ Եթե հույս չունենը չէր բերստի, պարոն Մուրադյան։ Տեսնենք նորից հարված, նորից շինարար են մոտեցնում քարը ծածկելու համար, նորից մի քար է հաջողում ներս մտցնել առանց քար խփելու։
Այս պահի դրությամբ ոչ կարողանում է երրորդ խաղադաշտում բաց խաղաքարը ծաղկել եւ ճիշտ որոշում է ընդունում եւս մի անգամ հարվածում է, տեսնենք ինչ կստացվի այս հարվածից հետո։ Լիտումից է գողոց։ Շատ անհաջող նետում, շատ անհաջող նետում։ Եվ Գրիգորին հաջողվում է երկու խաղաքարերներ ծածկել։ Դիշեք, արդեն շատ խաչիկի համարձակություն է, ռիսկը արդեն չօգտագործվեց իրեն։ Ոչ, հաշվարկային տեսքով ասում ենք, երկու խաղաքարը միանգամից հիմա խաղադաշտ մտցնելու համար խաղաքարի 2.72%։ Այո, 2.1 զառը, միայն 5-5 զառն է, որովհետև նույնիսկ 1-5 բերելու դեպքում Գրիգորը երկու շինարար է ստեղծել, որը կարող են Գրիգորը ևս մեկը կիչացնի, որպեսզի անվտանգ լինի, այո, այո, տեսեք, միայն միավորը նա առաջ չեկա, որպեսզի 5-5 դեպքում հարվածի տակ չգնի, այ Գրիգորին չի հաջողում։ Հիմա եթե 5 հաջողի բերել, մի կեպ կարող է մարսից պրկի բերել, եթե չէ, եթե չունենա 5, շատ դժվար է, նորից շարունակում է ցանկացնա, թույլ չտա Գրիգորը, թույլ չտա, այո, չի թողնի, որպեսզի տեղավորվի այդ դաշը։ Գրիգոր Խաչիկին հաջողում է Մելիքյանին մեկ քար հետ վերադարձնել։ Նորից խարված։ Նորից։ Տեսնենք, փաղջի բաց քարը Գրիգորը, այո, այո, որովհետև այս պարագայում ճիշտ էր, որովհետև մնում է մի հատ 23-րդ դաշտիր քար փաղջի, հիմա կհարվածի, բայց չէ։ Ինչ ունենալու պատճառով։ Խաչիկին մի կերպ հաջողվեց։ Կարող է փրկել։ Գրիգորը նետում կատարեց 5-5, բայց այս պահի դրությամբ տեսնում ենք, որ այնքան էլ հաջող նետում չէ, ստիպված 3-ը տան մեջ պետք է խաղա, որովհետև 2 բացի հնարավորություն կլիներ, տեսնենք Խաչիկին հաջողում է գեղեցիկ հարվածով։ Տեսնում եք Նադին ինչպեսի խաղ է։ Այո, տեսնում եք, ինչպեսի մեծ առավելություն ու միանգամից փոխվեց, տեսնենք, գերազանց, Գրիգորը շատ ուժեղ։ Ահա 6-րդ խաղադաշտը, տեսնենք ինչ է անելու, չի հարվածում Խաչիկը, այո, այո, եթե հաջողվի մեկ էլ ստեղծեմ, ահա 6-1 տեսնենք, այո, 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 լրիվ, շինարարներ է ստեղծում ավելցուկ քարերով, և Գրիգորի սեփական դաշտն էլ արդեն բավականին թուլացավ, Խաչիկը կարող է արդեն հարվածել։ Տեսեք Խաչիկը մեկը տեղափոխեց, որպեսզի հարվածելու դեպքում նորից մնա վտանգի։ Այո, երեցի, ծածկեց երկու, տեսնենք ինչ որոշում կկայացնի, երևի կարող է առաջին բնիկը վերցնի, որտև անուղակի հարվածը պետք է ստանա, 3-4, 3-5, 3-1 այնքան էլ չի, ստեղ արդեն չի շտապում Խաչիկը, և ճիշտ էլ անում է, այս տունն էլ վերցնելուց հետո արդեն հանգիստ կարող է։ Միշտ է պետք, միշտ է 4-4-ից այո։ Տեսնենք, եթե ներս կմցնի Գրիգորը խաղաքարը, ներս մցրեց Խաչիկը, նորից ճիշտ ստապում 4 հայտնելու և ճիշտ է վարվում այս պահին։ Առաջին շտապել պետք է, արդեն 6-րդ տունը, արդեն հանգիստ։ Ես մեկ արդեն սեղ պետք է իհարկե ծապահել ինչ դիրքից, մար 4 միավոր կորցնելու դեպքից արդեն մոտավորապես պետք է շահի։ Այստեղ պետք է մի քիչ ասենք, ոչ թե այստեղ մի քիչ ձարակապակցությունների ոնց որ ասած շնորհքներ, այլ ձարի շնորհքներ։ Այո, եւ տեսնենք, եւ Խաչիկը ավելորդ ռիսկի չդիմելու համար առաջարկում է 4, Գրիգորը պետք է անցնի եւ հաշվի տարբերությունը մեծանում է։ Պատրաստվում եք։ Այո, պատրաստվում եք իշքի հետաքրքիր դիքի չի դիքստացված։ Խաղադրույքի կրկնապատկումից հրաժարվել, փասանել, հրաժարվել ընդունել մրցակցի կողմից առաջարկված կրկնապատկումը և հանձնել խաղը։ Այդ դեպքում պարտության արժեքը կորոշվի միավորների այն թվով, որը նշված կլինի դավիի վրա, մինչև կրկնապատկման առաջարկը։ Մի պահ, եթե երկրորդ հինգը չնետեր, Խաչիկը 8-5 փոխարեն ստացվում է 7-4, միանգամից և խաղաշարում հաղթելու։ Նե, Նարդին պատահականություններով լի խաղը, ես կուզեի անդրադառնալ, ինչի ենք ասում Նարդին կյանքին մի քիչ մոտիկ խաղը, որտեղ կյանքում էլ ինչպես Նարդուն պատահականություններով հաջողվում է մեծ հաջողությունների հասնել, մեկ ասենք անկախ քեզանից դժվարությունների մեջ լինել, ու տեսեք, ընդհանրապես ինչն է բանը,
եթե դուք ուշադիր եք նայում եք ամեն խաղափուլից, ամեն օրինից առաջ մեկ-մեկ հատ զառնետում են կատարում, եւ ով մեծ է գցում, նա է խաղում։ Սա միջազգային նարդ օրենքներից մեկն է։ Բակային շատ նարդիստներ հին, որ ովքեր խաղում են, բան ասում են, դե դրա իմաստը որն է, հաղթելես դու պետք է գցես, բայց եկեք տրամաբանենք, միշտ մարդկային հասարակության մեթը ոնց է, հասարակությունը նեղությունից չի ներառում, արդարությունից եւ արդարադատությունից։ Իսկ ստեղ արդարությունը գերիշխում է, համ առաջինը խաղաս, համ զույգ խաղաս, չի լինի, չէ՞ տես, գոնե եթե առաջինը դու ես խաղացել, գոնե մյուսը ձեզ լինի։ Ճիշտ, շատ ճիշտ։ Այո, այս օրենքները, որ մարդիկ հնարավոր, այսպես ասած, գրել են, բանն արի փորձի հիման վրա տեսնելու, արդարությունը վերականգնելու, որտեղ քանի որ ինքը ինչ որտեղ զարի գործոնը ազդեցություն ունի, ինչ որտեղ պետք է հավասարացնել, որպեսզի նույնպես գիտելիքային պաշար ունեցող խաղացողները կարողանան զարի գործորին ինչ որտեղ արդեն, բայց այս տեսնում ենք այս խաղափուլում արդեն թևակոխել է համարյա վերջնախաղերի նախաշիկը, նորից շատ լավ նետումի շնորհիվ 5 բնիկանոց պատնեշ է սեփական դաշտում ստեղծել, եւ Ռաջան ինչու հիմա Դավիթի առաջարկում, թե որ դեռ ստապելու բան չունի, վտանգ չկա, վտանգ չկա, դաշտում երկու միավոր, այո, եւ հաղթանակով ավարտի Ռաջան, այո, նա կարող է այս դրա այս պարագայում դու գիտեք, որ այդ էս վտանգ ծնվեց, ինքը կարող է մտածել, բայց հիմա էլ շատ կաշկածելի է, կաշկածելի է, այո։ Դե այստեղ գիտեք ինչ է, դուք որ ասում եք, այն որ ասում ենք, նույնպես կյանքին մոտիկ բան ճաշակի անկեր չկա, մի ուրիշը կարող է առաջարկել դառնալ 8-4 կրոֆոր դեպահաներ, մեր սպորտային լեզվով ասած, երակի մաչբոլի շանսեր ստանա, որովհետև քանի որ 8 դառնալու դեպքում դավի առաջարկելու իրավունք չկա, Գրիգոր այդ ժամանակ պետք է 3 անգամ կարողանար հաղթանակել, որպեսզի խաղաշարում հաղթանակ տանեն։ Ինչպես դուք գիտեք, ձեր փորձից տեսնենք, փորձված նարդիշները այդ մոմենտները օգտագործում են պիսի հրապատի հակարգորդը։ Այո, ստեղ Խաչիկը երբ բավականին ճիշտ է անում, մտածելու բավականին պահեր կա, մեր նախորդ ասած միտքն է ինքը շոշափում գնալ Մարսի, թե չէ, եւ որոշում է շարունակել Մարսը, դե արդեն տեսնենք ինչ է անելու։ Եթե գնացել ես դրան, պետք է հարվածի երևի։ Եթե, այո, հարվածի։ Այո, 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 այո։ Ուղղակի ստեղ գիտեք ինչներ, ասենք, մինչև հիմա դե պետք է շարունակ երևի, բայց մինչև այդ արդեն բավականին խաղակարեր մոտեցել էր դերսի դաշտ սպիտակների եւ ասենք Մարսի հնարավորությունները նվազել էր։ Այն ժամանակ, որ մենք առաջարկում ենք նրանց խաղակարեր բավականին, բայց Խաչիկը գնաց մեկ միավորի, բավարարելով մեկ միավորով։ Այս արդեն մոտեցավ Կրոյի խորտի։ Կրոյի խորտի։ Կրոուֆորդի կանոնը։ Կանոն, որի հիման վրա այն բանից հետո, երբ խաղացողներից մեկին մինչև մրցամարտի ավարտը կմնա 1 միավոր, մրցակիցն անմիջապես հաջորդող 1 խաղում չի ունենում կրկնապատկման իրավունք։ Այս բանը, այսինքն, կողմերից ոչ մեկը իրավունք չունի կրկնապատկման խորանարդը առաջարկելու, եւ այս պայմաններով խաղաշարում հաղթելու Մելիքյանի հնարավորությունը բավականին լայն է։ Մելիքյան, տեսնենք ինչպես հանդես կգա այս պարագայում։ Երկուսն էլ բավականին լավ քայլ էին, բայց որոշեց սեփական տունը մի փոքր ուժեղացնել եւ 24-րդ դաշտի վազորդները առաջ մղել։ 4-3 3 նետում։ Դիտի Գրիգորը ուզում է, այո, ուզում է բնիկները գնա, այսպես ասած, ուզում է անպայման 3-րդ դաշտը ազատել, տալ, դրա համար բաց է թողնում, որ հնարավորություն լինի կարողանա հակախաղ ստանալ։ Այդպես է Պարոմուրյան 5-րդ նետի վերցնել, թե այս բանը գիտեք հարվածել, նո որոշում է հարվածել ակտիվ գործողությունների գնալ։ Այլիքյանը 2-րդ խաղադաշտն է խփտած կարը տեղադրել։ Բաց կարը տեղափոխելի իմաստով դարձավ։ Այո, այս խփում է եւ 5-րդ կարևոր բնիկն է վերցնում։ Արդեն այսում է 5-րդ բնիկը վերջապես վերցնել։ Անհաջող նետում։ Ու պետք է ծածկետը հասկանալի է։ Անպայման ուղակի մտած, հա, հարվածելու քայլը, անպայման չենք նկատել մենք։ 3 Այո, հա,
հաստացում, խաչքին հաջողվեց երկու քաղաքարերը մի անգամից մտցնել։ Այս բարակային պետք է տոսքի դերևի։ Չէ, ստեղ էլի Գրիգորը մտածում է 5-3 բորով խփել, բայց Գրիգորը այլ տեսք վերցրեց խաղի։ Խաչիկը պետք է անպայման երրորդ մնիկը ամրապնդվի և մի քիչ ուրիշ քայլ չի մնում, կամ սեփական տանը։ Եվ պարտելու դեպքում գոնե մետ մեր պարտվի։ Այս բայի դրությամբ հաշիվ այնպիսին է, որ ասենք 1-2-ը, 8-6-ը համարյա նույն արժեքն են ունենում, բայց ինչ գիտես, հետագայում ինչ է։ Մենք գիտենք, որ դա էլ տարբերություն կա։ Բայց բացի այդ էլ 8-6-ի դեպքում, ինչպես գիտեն մեր մարզասերները, կոքս անելու դեպքում կարող են, իսկ 8-5-ը դա արդեն ուրիշ է։ Ու մինչև նույնպես էլի տեսնում ենք, որ Սպիտակ քաղաքարերով հանդես եկող Խաչատրյանը 5 բնիկանոց պատնեշ է ստեղծել, բայց Խաչիկը 6 ցուցիչով կարող է դուրս գալ, չի հաջողվում նրան նետել, Գրիգորին էլ դեռ չի հաջողվում խփնված քարը ներս մտցնել խաղադաշտ։ Այս բայդրությամբ Գրիգորի ամենահաջող նետումներից մեկը 5-4-ն է, չի հաջողվում նետել, Խաչիկին անպայման 6 ցուցիչով նետում է պետք։ Հավականին անհաջող համ մեծ զար նետեց, համ իր քարերը ստիպված է տեղափոխել սեփական կիսադաշտ։ Գրիգորին հաջողում է վերջապես 5-րդ խաղը, 5-րդ դաշտից ներս մտնել խաղաքարը։ Սևերի դրությունը ես այդ մի խաղաքարը դուրս է բերում, հարվածն է տակ չեն գտնել։ 6-6-6-ի դեպքում նորից շատ վտանգավորվում է ստացումը։ Եվս մի հատ խաչիկը հնարավորություն է շահում խփած քար Գրիգորը անմիջապես մտցնում է, անմիջապես մտցնում է և 6-1-6-4 հնարավորությունները խաչիկի փակում է։ Խաչիկը արդեն փոքր նետումներով սեփական դաշտն է քանդում, այսպես ասած, տեսնեն Գրիգորը։ Այս բայդրությամբ երևի ճիշտ է երկուսը մտցնելը, որտեղ մի հարցելու դեպքում շինարարները պետք է բերել երրորդ դաշտը գրավելու համար։ Խաղափուլը թևակոխել է իր այսպես ասած վերջնախաղը։ Մեր շինարարներին ասենք այսպիսի դրություններում, երբ հակարագորդի երկու քարերը այո ավելի մոտ են մարսին, ես դիպի դրված են, դրամար Խաչիկին այս մոմենտին այդ ստեղ 6-5-ի ստեղ մարսին ասին մի քիչ դժվար է խոսել, այդ տես ստեղ պետք է ասենք Գրիգորին հաջողվեց վերադարձնել, Խաչիկը 6 նետեց, բայց Գրիգորը արդեն ամբողջ տները փակեց և տեսեք արդեն իմ ասածն է ստացվում, որ երկու ավելի դժվար է տեղավորել եթե տեղափոխել, քան կանգնած դիրքից, նախնական դիրքից։ Դե ստացվեց մի այնպիսի պահ, երբ որ ասենք կարմիրներով հանդես եկող Մելիքյանի դիրքը ուժեղ էր, սեփական դաշտը խփնված քար ունեն Սպիտակները, Խաչիկյանին չհաջողվեց 6 նետել, երբ որ արդեն դիրքը թուլացավ, անհարմար պահի նետեց, դե Գրիգորն էլ հաջող 5-5 նետումով մի անգամից երկու խփած քար տվեց և գրավել է 6 դաշտ։ Հիմա այսպես ասած հանգիստ խաղով ուզում է վերջի քարը մտցնել սեփական դաշտ, այնպես որպեսզի մեծ նետման դեպքում բաց խաղաքար չառաջանա։ Առայժմ ոչ մի վտանգավոր նետում չունի, ոչ մի վտանգավոր նետում չունի, նույն անվտանգ նետումների շարքը շարունակվում է, 1-6, արդեն 3 հաջորդ նետումում 5-5-4-4-6-5 և 4 նետումների և 6-6-ի ժամանակ բաց կարող է գալ, բայց Գրիգորը դիրքը գեղեցկացրեց, Խաչիկին հաջողվեց 2 նետում իրար մի անգամից մտցնել մեջ և արդեն ինձ տուրում է մարսից խուսապի։ Խուսապի, այո, մեկ միավոր։ Այո, մարսից խուսապի։ Եվ անցնում ենք արդեն մի հետաքրքիր պահի մեր խաղաշարում Թայլանդ, որտեղ Սպիտակ խաղաքարերով հանդես եկող Գրիգորի համար արդեն նշանակություն չունի, թե 9 միավորով կպարտվի, թե 12 միավորով։ Առաջին նետումից հետո նա արդեն մի անգամից առաջարկելու է։ Այո, մեր նատիսերներին ասենք, որ իրենք են սովորեն, որ այս դեպքում հենց առաջի զարից, առաջին երբ իրավունքը ձեռք բերում դառն դետելու, առաջի զարից առաջարկություն ունի կնապատկելու։ Եվ տեսեք ինչ է ստացվում, ասենք դժվար-դժվար գալիս հասնում ենք և հիմա ասենք եթե մի հատ հաջող նետում եթե կարող է միայնում մարսանես և հաղթանակ տանես, բայց շարունակենք հետևել խաղի ընթացքին։
հատուկ տեսակ հարգելի հերոստատի դեպքում, որպեսզի որ հենց առաջի դարից առաջակցություն արժանի կնպատակին։ Այո։ Ու սկզբնախաղում մի թեթև առավելություններ ստացել Մելիքյանը, բայց լավ 4-4 նետումից հետո Գրիգորը իջիկ դարձրեց Խաչիկին հաջողում եք ներս մտցնել քարը 1-1 Գրիգորը նորից ակտիվ խաղը շարունակելու այլ ընտրանք գոյություն ուներ 5-րդ մինուտը Երեք-մեկ արդեն այս բնիկը վերցրեց, այո։ Շատ կարևոր բնիկ 5-րդը։ Այո։ Նորից անհաջողվեց Մելիքյանի կողմից։ Երկրորդ քարն է հարվածի տակ ընդունում արդեն։ Ուղղակի մի փոքր լավ է, որ ստեղ դեռ երկու քար ունի, չի կարող, ահա լավ է խաղը, Մելիքյանը կարողացավ երկրորդ քարը դաշտում մտցնել։ Հարվածելու է ստեղ այլ ընտրանք չունի։ Մանամանտ Սևերի դաշտում տանը շատ բարձր քարեր կա, դաշտներ կա։ Երկուն էք ստեղ բավականին հետաքրքիր քար կար 5-րդ, բայց Գրիգորը շարունակում է 5-րդ մինուտից ծածկելով 2-րդ հերին շարքներ շատ անում, տեսնենք ինչով կավարտվի 2-2, 2-2։ Պիտի հարվածի երևի։ Երևի զույգով կհարվածի այս անգամ։ Եվ փորձում է այն խաղակարը առաջ բերել, բայց Խաչիկին պետք է մի երկու նետումների շնորհիվ կարողանալ անպայման 3-րդ կամ 4-րդ դաշտում տեղավորվել, ահա 1-3-րդ դաշտում տեղավորվում է 3-2 նորից հարված։ Այս դիրքերը բլից դիրքերը, ռմբակոծության դիրքերը հաջող նետումներով էլ կապված, կողմերից մեկով որ հաջող նետի։ Միանգամից կարող է գլխի վայր շուր գալ իրավիճակը։ Խաչիկին հաջողվում է եւ տեսեք, մոտակա քար էլ չունի, ոչ խփելու, ոչ ծածկելու, Գրիգորը հանաջող հետ մեկ կատարում, երկու տարի չկա։ Եվ տեղավորվել արդեն Խաչիկը պետք է այս դրությունում ուշադիր լինի, երրորդ բնիկը շատ չդատարկի շատ արագ, որպեսզի նույնպես հաջողվի։ Ինչու նա այնքան փորձ ունի նա չդատարկի այդպես։ 3-1 կարող է երկու քար, այո, երկու քար հարվածելու, որտեվ խարիսխ երրորդ դաշտում ունի։ Ասենք ունի հիմքը ունի խփնվելու դեպքում կարող այնտեղ տեղավորվի։ Ահա, արդեն 4-րդն է։ Ճիշտ եք ասել, որ երրորդ խաղն է, որ զարի չափսաճիկը կարողանում է։ Դե այս անգամ դեռ խաղը ունի, բայց ես ասում եմ 4-րդ տանը չի տուն կրածկել, այո։ Պայման մեկներ պետք է վերջերը պետք է խաղալ ինձ թվում է։ Երևի այդպես էլ կանի։ Տեսնենք։ Ճիշտ է գնել։ Գրիգորը նետումով մտցրեց։ Տեսնենք ինչ 5-րդ բնիկը ճիշտ է։ Հանգիստ պետք է։ Խաչիկը պետք է աշխատի խաղը տեղափոխի մոգեջը ավելի հանգիստ ու, քանի որ նա միավորներից գալի պաշարի առավելություն ունի, եւ նրան ասենք այս պահին բացարձակ դերնտու չէ բաց խաղի տեսանկյունից, որպեսզի փոխադարձ խոցումն է։ Հա, այս պահին տեսեք անհաջող նետում, ստեղ մնում է ոնց որ ասած տեխնիկայի հարց իրացնել առավելությունը, եւ ճիշտ էլ անում է, իրան քար խփել պետք չի, դուրս չի եկել, բայց այդ քարերը առաջ կա, որպեսզի կարողանա այն բավականին ճիշտ որոշում եք ասում Մելիքյանը, դե եթե ասեք արդեն ստիպած նա պետք է պետք է քայքայի 4-3 այո, առաջի բնիկն էլ է վերցնում, կարմիր խաղակարը հանդես եկավ եւ հիմա կարող է երկրորդ, այո, երկրորդն էլ հարվածում է եւ զգուշ ուշադիր այդտեղ խաղի շնորհիվ կարելի է խաղաշարը ավարտել իր օգտին, այո։ Այս պարտայի ընթացքում զգալի առավելություն ունեն Սևերը, այո, մուգ խաղակարերով հանդես եկող Մելիքյանը, եւ ստեղ նույնիսկ 1-1 որ ասում են, ստեղ կյանքում ամեն ինչ պատահում է, բայց ծառի գործոնն էլ ստեղ չի կարող, շատ դժվար է, պատահական չունի այստեղ իբրիկի։ Ուղղակի Խաչիկը պետք է աշխատի շատ զգույշ, հանգիստ ներս մտնել։ Հաշվարկներ պետք է անել, որպեսզի։ Իրան պետք չի նույնիսկ բաց տա։ Մեկ միավոր է նրան պետք որ բոլորին շտապելու, ոչինչ չունի, պետք է հաշվարկով։ Թվում է թե այս մոմենտում հաշվարկ պետք չի, բայց պետք է ինչ-որտեղ պետք է, տեսեք։ Այո։ Դե հանելու պարագաներում ընդհանրապես այս դիրքին չի վերաբերվում, որտեղ սպիտակների սեփական դաշտը բավականին քայքայված է,
հանելու կուլտուրա էլ գոյություն։ Հանելուց պետք է աշխատել հետևի 6-5 բնիկները ժամանակին դատարկել, որպեսզի հետագայում, ասենք հետընկած խաղացի դեպքում պրոբլեմ համաձայն եմ պարոն Մուրադյան, դուք հուշում եք մեր նախորդ իրավիճակներին սովորեն։ Խաչիկ Մելիքյանը 9-5 հաշվով հաղթական հետանում Գրիգոր Խաչատրյանի նկատմամբ։ Կարն ավարտված է 9-5 հաշվով հաղթել Նարդու ֆեդերացիայի նախագահ Խաչիկ Մելիքյանը և շարունակում է պայքարը։ Իզուկ բարեկամներ, հետևեք Սպորտային Նարդու այս հրաշք խաղի գաղտնիքներին։ Կհանդիպենք։ Ինձ համար այս հաղթանակը շատ կարևոր էր, որովհետև առաջի տուրում ես պարտվել էի Արմեն Ստեփանյանին, պարտադիր ես պետք է հաղթեի Գրիգոր Խաչատրյանին, որպեսզի պայքարը ես շարունակեի հաջորդ փուլ դուրս գալու համար։ Հետարքիր և լարված պայքարում ինձ հաջողվեց հաղթել Գրիգոր Խաչատրյանին Արտաշատ քաղաքի ներկայացուցիչին, որի համար ես իմ շնորհակալությունն եմ հայտնում։ Շնորհակալություն։ Նախագծի գլխավոր հովանավոր VIVARO-CUP.am Խաղ բոլորի համար։ Հովանավորներ VIVARO-POKER.am Պոկերի իրական հասցեն։ Կովկաս համալիր, համով ու հարազատ։ Գարեջուր Արարատ, միշտ բարձունքին։ Կովկասում միշտ գնահատվել է ընտանեկան ջերմությունը և հարգանքը ծնողների նկատմամբ։ Այստեղ միշտ հպարտանում են ամբողջ աշխարհում հայտի հյուրընկալությամբ, սարի պես ընկերներով և միայն Կովկասին հատուկ հարսանեկան հանդիսություններով։ Կովկաս համալիր, համով ու հարազատ։ Պարտության դառնություն։ Մեր տարապալից ուղին անցնում էր մի երկրով, որը կոչվում էր Հայաստան։ Այնտեղ գարուց և ջրից պատրաստում էին մի ընտելիք, որի մասին չէինք լսել։ Մեր կրած դառնությունները մեղմվեցին, երբ փորձեցինք այդ թունդ ու հագեցնող խմիչքը։ Գարեջուր Արարատ, միշտ բարձունքին։